Այս վերջին 6 տարիների շատ տաք ձմեռների վրա ազդում է երկու գործոն։ Առաջինը նախ կլիմայի գլոբալ տաքացման գործոնն է։ Մենք գիտենք, որ ամբողջ մոլորակի վրա տեղի ունենում օդի ջերմաստիճանի բարձրացում։ Երկրորդ գործոնը, այստեղ ես ուզենայի ցույց տալ, որ այս սև կետագծերով սինուսոիդը, որ դուք տեսնում եք, սա բնութագրում է մեր ձմեռների ցիկլայնություն, այսինքն ինչ է նշանակում ցիկլայնություն։ Վերլուծությունները, վիճակագրական նյութերի վերլուծությունները ցույց են տալիս վերջին 100 տարիների, որ տաք եւ ցուրտ ձմեռների կրկնելությունը ունի ցիկլայնություն, այսինքն 7-ից 8 տարին մեկ մեր երկրում կրկնվում են տաք ձմեռներ եւ 7-ից 8 տարին մեկ մեր երկրում կրկնվում են համեմատաբար սառը ձմեռներ։ Եվ ահա մենք եւ այս տաք ձմեռների վրա նորից կրկնում եմ ազդում է եւ ցիկլայնության գործոնը եւ կլիմայի գլոբալ տաքացման գործոնը։ Վերջին գոնե 6 տարիների մենք հյուսիսային լայնություններից առանձնապես ցուրտ օդային հոսանքների ներխուժումներ չենք ունենում։ Ձմեռային սեզոնին մեր կլիմայի ձևավորման վրա հիմնականում ազդում են հարավային լայնություններից, դա մերձավոր արևելքն է, Իրանն է, Իրաքն է, այդ շրջաններից ներթափանցող արևադարձային տաք օդային հոսանքները։ Իսկ ինչ վերաբերվում է, ինչ ազդեցություն կունենան, հա, գյուղատնտեսության վրա, այս պահի դրությամբ որևէ վտանգավոր ցուցանիշներ մենք չենք գրանցել, որը կարող է ազդել մեր գյուղատնտեսության վրա, այսինքն ինչ է նշանակում վտանգավոր ցուցանիշ։ Այս բարձր ջերմային ֆոնը հիմնականում վտանգավոր է աշնանացան ցորենի համար։ Երբ որ չկա ձնածած գույտ եւ գիշերային ժամերին օդի ջերմաստիճանը իջնում է -17-18 աստիճանից ցածր, որոշակիորեն կարող է վնասվել աշնանացան ցորենը, բայց մենք ոչ դեկտեմբերին ենք ունեցել նման ջերմային ֆոն, ոչ էլ առաջիկա օրերին սպասում ենք նման ցածր ջերմաստիճաններ, եւ այս պահի դրությամբ գյուղատնտեսական առումով որևէ վտանգ մենք դեռևս չենք տեսնում, դեռևս